Ամեն տարի սեպտեմբերի 16-ին ողջ աշխարհի հետ միասին Հայաստանը նշում է օզոնային շերտի պահպանության միջազգային օրը։ Այս տարի սեպտեմբերի 16-ը կրկնակի տոն էր, քանի որ այդ օրը նշվում էր նաև օզոնային շերտը քայքայող նյութերի մասին Մոնրեալի արձանագրության 25-րդ տարելիցը։ Մոլորակ մանկապատանեկան բնապահպանական ակումբի երեխաները, ընթացքում նրանց միացած ակտիվ կամավորականների հետ միասին, փորձում են պարզել, արդյոք գիտեն անցորդները օզոնային շերտի մասին։ Ի պատիվ նրանց և ի ուրախություն մեզ, գրեթե բոլորը գիտեն։ Մոնրեալի արձանագրությունը բնապահպանական ամենահաջողված համաձայնագիրն է աշխարհում։ Դրա մասին են վկայում արդյունքները։ 2010 թվականից օզոնակայքայիչ նյութերի 98% փոխարինված է օզոնանվտանգ նյութերով։ Մաքուն գրանցած բոլոր 197 երկրները անդամակցում են Մոնրեալի արձանագրությանը։ Հիշենք մեր անցած ճանապարհը։ 1999 թվականին Հայաստանի Հանրապետությունը վավերացրեց օզոնային շերտի պահպանության մասին Վիեննայի կոնվենցիան և օզոնային շերտը քայքայող նյութերի մասին Մոնրեալի արձանագրությունը և պարտավորվեց մինչև 2010 թվականը գործածումից 100%-ով դուրս բերել օզոնակայքայիչ առավել վտանգավոր նյութերը։ 2003 թվականին վավերացվեցին արձանագրության Լոնդոնյան և Կոպենհագենյան, իսկ 2008 թվականին Մոնրեալյան և Պեկինյան ուղումները։ 2006 թվականին ընդունվեց օզոնային շերտը քայքայող նյութերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքը, իսկ 2007 թվականին այդ օրենքի կիրարկումն ապահովող ենթաօրենսդրական ակտերը։ Շատ բան է արվել, սակայն կանգ առնելու համար դեռ շուտ է։ Հայաստանն աշխարհի հանրության հետ միասին շարունակում է պայքարել օզոնային շերտի վերականգնման համար։